Ժամը 13-ն է, եթերում ազատ լուրերի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Օգոստոսի 4-ի լույս 5-ի գիշերը եւ առավոտյան 9-ի դրությամբ օպերատիվ իրադրությունը շփման գծում հարաբերականորեն կայուն է եղել։ Այս մասին տեղեկացնում է Արցախի պաշտպանության նախարարությունը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, լարվածությունն ընդհանուր առմամբ պահպանվում է։ Որոշ ուղղություններով ադրբեջանական ստորաբաժանումները խախտել են հրադադարի ռեժիմը, կիրառելով հրաձգային զինատեսակներ։ Հայկական կողմից կորուստներ չկան։ Արցախի պաշտպանական գերատեսչությունից տեղեկացնում են նաև, որ նախորդ օրերին վիրավորում ստացած զինծառայողներից մի քանիսը դուրս են գրվել բժշկական հաստատություններից։ Վիրավոր զինծառայողներից 3-ի վիճակը շարունակում է մնալ ծանր, եւս 1-ինը ծայրահեղ ծանր դրական որոշակի դինամիկայով։ Արցախում թեպետ հարաբերական կայունությունը պահպանվում է, սակայն Ստեփանակերտը եւ Բաքուն շարունակում են միմյանց մեղադրել հրադադարի ռեժիմի խախտման համար։ Պաշտոնական Բաքուն հայտարարություն է տարածել, թե իբր Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները 9 անգամ խախտել են հրադադարի պահպանման ռեժիմը, կրակելով դիպուկահար հրացաններ եւ տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներ։ Բաքվի հաղորդագրությունը Ստեփանակերտը ապա տեղեկատվություն է համարել եւ նշել, որ ադրբեջանական կողմն է պարբերաբար խախտում հրադադարի պահպանման ռեժիմը, կիրառելով հրաձգային զինատեսակներ։ Ըստ Ստեփանակերտից ստացված պաշտոնական հաղորդագրության, ռուսական խաղապահ զորակազմի միջնորդությամբ իրադրության հետագա կայունացման ուղղված աշխատանքները շարունակվում են։ Օգոստոսի 4-ին կառավարության նիստի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով Արցախում ստեղծված իրավիճակին, մեկնաբանել է նաև ռուս խաղապահների գործունեությունը եւ նշել, որ խիստ անհրաժեշտ է դառնում Լեռնային Ղարաբաղում խաղապահ օպերացիայի մանրամասների ճշտումը։ Մեր կարծիքով Հայաստանի եւ Ռուսաստանի ստորագրությունը բավարար են այդ մանդատը ամբողջությամբ իրագործելու համար։ Իսկ եթե ոչ, ուրեմն անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել այդ մանդատը միջազգայինորեն հաստատելու կամ խաղապահներին ավելի լայն միջազգային մանդատով օշտելու ուղղությամբ։ Փաշինյանի դիտարկմանը օգոստոսի 4-ին նախ արձագանքեց Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, նշելով, որ եթե կան հարցեր, ապա անկասկած պետք է դրանց պատասխանել։ Միևնույն ժամանակ հայկական կողմի հետ տարբեր մակարդակներում ունենք սերտ շփումներ, որոնք մեզ թույլ կտան հստակեցնել առկա հարցերը, նշել է Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանը ռուս խաղապահների գործունեության հետ կապված կոնկրետ առաջարկներ դեռ չի ստացել, այս մասին արդեն խոսել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը, անդրադառնալով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը։ Մենք չենք տեսել կոնկրետ առաջարկներ, որոնք Հայաստանի Հանրապետության վարչապետը ցանկանում է քննարկման դնել Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղապահ գործողության հետ կապված։ Ես չեմ կարող գուշակել։ Լավրովը նշել է նաև, որ պայմանավորվածություններ ձեռք բերած կողմերից յուրաքանչյուրը, Ռուսաստանի, Ադրբեջանի նախագահները եւ Հայաստանի վարչապետը, իրավասու են լրացուցիչ նախաձեռնություններ առաջարկել։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, ազատ լուրեր։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն էլ այսօր հայտնել է, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապատեղեկատվություն տարածել, հայտարարելով, թե Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները նախորդ մի քանի օրերին գնդակոծել են հայ-ադրբեջանական սահմանի մի քանի ուղղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերը։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է եւ գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ուշադիր հետևում է Հարավային Կովկասում իրադրության զարգացումներին։ Այս մասին հայտնում է Ելիսեյան պալատը, տեղեկացնելով, որ Ֆրանսիայի նախագահը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Մակրոնը մտահոգություն է հայտնել վերջին օրերին Լաչինի Միջանցքի տարածքում տեղի ունեցած լուրջ միջադեպերի կապակցությամբ։ Նա կոչ է արել ամեն ինչ էսկալացիայից խուսափելու և Հայաստանի հետ բանակցություններին լիարժեք ծավալ հաղորդելու համար։ Նա ընդգծել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ պայմանավորվածությունների շրջանակներում ստանձնած պարտավորությունները հարգելու կարևորությունը։ Մյուս թեմաների մասին պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է առանց պետական գրանցման հանքարդյունահանման ապօրինի հերթական դեպքը։ ՊԵԿ-ը հայտարարում է, որ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչություն օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Արմավիրի մարզի Գետաշեն համայնքի վարչական տարածքում գտնվող գյուղատնտեսական նշանակության հողատարածքից իրականացվում է ավազակոպճային խառնուրդի ապօրինի արդյունահանում։ Մանրամասները պետական եկամուտների կոմիտեի տարածած տեսանյութում։
Պետական եկամուտների կոմիտեի հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը բացահայտել է առանց պետական գրանցման հանքահարցունահանման ապօրինի հերթական դեպքը։ Այսպես, հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչություն օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արմավիրի մարզի Գետաշեն համայնքի վարչական տարածքում գտնվող գյուղատնտեսական նշանակության հողատարածքից իրականացվում է ավազակոպճային խառնուրդի ապօրինի արդյունահանում։ Ստացված տեղեկությունների հիման վրա վարչության աշխատակիցների ձեռնարկած համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել փաստական տվյալներ եւ հանգամանքներ, որ նշված տարածքում ֆիզիկական անձի կողմից իրականացվել է ավազակոպճային խառնուրդի հանքավայրի ապօրինի շահագործում։ Ծածկագրված այնուհետև բացահայտ եղանակով իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Երևանի բնակիչ Մ.Ա.Ն. Գետաշեն համայնքի տարածքում ձեռք է բերել 2 հեկտար ընդհանուր մակերեսով գյուղատնտեսական նշանակության 2 վարելահողեր եւ առանց ընդերկ օգտագործման իրավունքի եւ առանց հարկային մարմնում հաշվառում ունենալու տվյալ տարածքում իրականացրել է օգտակար համաձայնի արդյունահանման գործունեություն։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում կատարված աշխատանքների արդյունքում պարզվել է, որ ապօրինի հանքահարցունահանումը քաղաքացին կազմակերպել է տարբեր տնտեսվարող սուբյեկտներից վարձակալած տրանսպորտային միջոցներով եւ հիմնականում երեկոյան ժամերին հնարավոր խոչընդոտներից խուսափելու նպատակով։ Հանքահարցունահանման ծավալները պարզելու նպատակով բնավ պահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի կողմից կատարվել է համապատասխան չափագրում։ Արդյունքում պարզվել է, որ վերոշյալ տեղամասից տեղահանվել է շուրջ 16,000 խոնարդ մետր ավազանման լեռնային զանգված, որի ընդհանուր արժեքը կազմում է շուրջ 39 միլիոն դրամ։ Դեպքի արդիվ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նախապատրաստած նյութերի հիմքով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 381-րդ հոդվածի հատկանիշներով պետք քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանքարդյունաբերության ոլորտի նկատմամբ փսխողությունը գտնվում է հետաքնության և օպերատիվ հետաքուզության վարչության մշտադիտարկման ներքո։ Հարկային իրավախախտման յուրաքանչյուր փորձ անմիջապես բացահայտվելու և կանխվելու է մեր աշխատակիցների կողմից։ Պետք հետաքնության և օպերատիվ հետաքուզության վարչությունը քաղաքացիներին և տնտեսվարող սուբյեկտներին հորդորում է զերծ մնալ առանց թույլտվության կամ առանց լիցենզիայի ընդերքը կամ բնական պաշարներ օգտագործելուց, հակառակ դեպքում այդ անձին կենթարկվեն պատասխանատվության օրենքի ողջ խստությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Երևանի մետրոպոլիտենի Չարբախ կայարանում ուժային եռամարտի աշխարհի կրկնակի չեմպիոն, աշխարհի քառակի ռեկորդակիր, ապրիլյան պատերազմի մասնակից Յուրի Սաքունցը սահմանել է Գինեսի նոր ռեկորդ։ Այս նվաճումը նրա հերթական ռեկորդն էր։ Նմանատիպ առաջին ռեկորդը սահմանել է 16 տարեկանում ճկույթով քաշելով 3 տոննա քաշ ունեցող ավտոմեքենան։ Գինեսի բազմակի ռեկորդակիր Յուրի Սաքունցն է, պատրաստվում է հերթական ռեկորդ սահմանելուն, սակայն նախ պետք է մկանները տաքացնի և նախավարժանքներ կատարի։ Նա պատրաստվում է գերազանցել սեփական արդյունքը։ Ապրիլյան քառորդի մարտական գործողություններին մասնակից Յուրի Սաքունցն այս անգամ ճկույտով տեղաշարժելու է 65 տոննա կշռող մետրոյի 2 վագոն Երևանի մետրոպոլիտենի էլեկտրական հավաքակայանի Չարբախ կայարանում։ Իդեպ Յուրիի նախկին ռեկորդը ևս այստեղ է գրանցվել։ Այդ ժամանակ նա տեղաշարժել է 33 տոննա քաշ ունեցող վագոնը։ Ընթացակարգը ծանրաբեռնված մարզումներն են կշռաքարերի ծանրաձողերի հետ հիմնականում, ինչպես նաև մեքենաներ են տեղաշարժում։ Նախապատրաստական մարզումները եղել են շատ ծանրաբեռնված, որի արդյունքը հուսանք այսօր տեղի կունենա և ամենակարևորը Աստծո հաջողությամբ հաստատ տեղի կունենա այսօրվային ռեկորդը։ Սպորտում բազմաթիվ հաջողություններ գրանցած Սաքունցը շարունակում է զարմացնել իր ֆիզիկական բացառիկ հատկություններով։ Բազմաթիվ երկրպագուների առաջ հայտ հյուսասունը մինչ այժմ գրանցել է ավելի քան 22 ռեկորդ, որից 5-ը աշխարհի ռեկորդ են։ Արել եմ ձեռքերի վրա քայլելով, ատամներով բռնած ճոպանը քաշել եմ 4.5 տոննա քաշ ունեցող մեքենա։ Զինվոր ժամանակ, ծայրդերձ առայության ժամանակ ճկուն մատով քաշել եմ 4 մեքենաներից կազմված 12 տոննա ընդհանուր քաշով մեքենաների շարասյուն,
Եվ վերջում մոտավորապես 1 ամիս առաջ արդեն ատամներով քաշել եմ 37.5 տոննա քաշ ունեցա 2 հրշեջ մեքենա։ Ուժային եռամարտի Եվրոպայի գավաթակիր աշխարհի կրկնակի և Հայաստանի չեմպիոն Յուրին իր տաղանդի, քրտնաջան աշխատանքի, ուժեղ կամքի և աշխատասիրության շնորհիվ էլ շարունակում է բարձրացնել ռեկորդային նշաձողը։ Այսպես ոգևորող կոչերով էլ տրվեց հերթական Գինեսի ռեկորդի մեկնարկը։ Առաջադրանքը հաջողությամբ ավարտված է։ Շատ դժվար է իրականում 65 տոննա մեկ ճկույտի օգնությամբ տեղաշարժելը։ Հաշվառնեմ, որ 65 կիլոգրամ եմ։ Ասու հաջողությամբ ամենակարևորը ստացվեց և նվիրում մեր հայազգին, որ միշտ մեր հայազգը անկոտրում ոգի ունենա ու միշտ հաղթողի էլ ոգին լինի իրա մեջ, մենք պարտող չենք, միշտ հաղթողանք։ Յուրի Սաքոնցի ռեկորդների շարքը սակայն այսքանով չի սահմանափակվում։ Ֆիզիկական բացառի կարողություններով ոշտված տղան պատրաստվում է Գինեսի նոր ռեկորդ սահմանել։ Ապագայում ամենակարևոր աստու հաջողությամբ կփորձեմ արդեն ուղղաթիռ տեղաշարժեմ, ուղղաթիռ թեգույն մատի օգնությամբ։ Նպատակներն են նա, որ կարողանամ ինչ-որ բանով օգտակար լինեմ մեր հայազգին։ Ի դեպ, ճգնաժամային կառավարման ազգային ակադեմիայի ֆիզիկական պատրաստության դասախոս, միջազգային սպորտի վարպետ, աշխարհի կրկնակի չեմպիոն Յուրին, նաև Սաքունց համաշխարհային ռեկորդների գրքի հիմնադիրն է։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Անցնենք միջազգային լուրերին։ Կրեմլը ենթադրում է, որ Ուկրաինայից Ռազոնի բեռնատար նավով 30,000 տոննա եգիպտացորենի արտահանումը մեկ անգամյա գործունեություն չէր և շարունակություն կունենա։ Ուկրաինայի նավահանգիստները պաշարված են Ռուսաստանի կողմից, այդ նավահանգիստներում կուտակվել են պարենի տասնյակ միլիոնավոր տոննաներ։ Այս մասին ասել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մամլոխոսնակ Դմիտրի Պեսկովը։ Մյուս լուրերը տեսաշարով։ Օգոստոսի 4-ին անհայտ կրոնական արմատական խմբավորումներ հարձակվել և շրջափակել են Լոնդոնում Ադրբեջանի դեսպանատունը։ Վերջիններս ներխուժել են դեսպանության շենք ճանապարհին կրակի ու սրի բաժին դարձնելով ամեն բան։ Հարձակվողները իջեցրել են Ադրբեջանի դրոշն ու կրոնական պաստառներ կախել։ Ադրբեջանցի դիվանագետները փրկվել են միայն բրիտանական ոստիկանության միջամտության շնորհիվ։ Շենք ներխուժած մոլերանդներին դուրս են հանել և ձերբակալել։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունն այս առիթով հայտարարությամբ է հանդես եկել և դատապարտել տեղի ունեցածը։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ հարձակման պատասխանատվությունը ստանձնել է Մահդիի ծառաների միություն կոչվող Շիա ծայրահեղական կազմակերպությունը։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների տան խոսնակ Նենսի Փելոսին վաղուց արդեն Թայվանում չէ, սակայն լարվածությունը կղզու շուրջ շարունակվում է աճել։ Փելոսիի մոտ 18 ժամ շարունակված վիճահարույց այցին զուգահեռ մեկնարկած չինական զորավարժությունները ըստ արևմտյան աղբյուրների սպասվածից շատ ավելի ծավալ ունեն։ CNN-ի տեղեկություններով, եթե նախապես Չինաստանի ժողովրդի ազատագրական բանակի արևելյան հրամանատարությունը հայտարարել էր, որ Թայվանի շուրջ ընթացող զորավարժությունների նպատակով կղզուն հարող 6 շրջաններն են ոչ թռիչքային գոտի հայտարարվում, ապա այսօր դրանց ավելացավ 7-րդը։ Այստեղ ևս արգելվել է թե քաղաքացիական օթանավերի թռիչքները, թե առևտրային ու մարդատար նավերի մուտքը։ Պաշտոնական Պեկինը դեռ օրեր առաջ էր զգուշացնում, եթե Միացյալ Նահանգների ներկայացուցիչների տան խոսնակը որոշի շեղվել իր ասիական շրջագայության նախապես գծված երթուղուց և ժամանի Թայվան, ապա իրադարձությունների հետագա զարգացումը կարող է աննախատեսելի լինել։ Եվրամիությունը մտադիր է մինչև սեպտեմբեր Ուկրաինային 8 միլիարդ եվրոյի չափով ֆինանսական օգնություն ցուցաբերել։ Նշվում է, որ փաթեթի մի մասը բաղկացած կլինի դրամաշնորներից, մյուս մասը վարկերից։ Ավելի վաղ Եվրոհանձնաժողովը տեղեկացրել էր, որ Ուկրաինային 1 միլիարդ դոլարի միկրոֆինանսական վարկային օգնությունն արդեն փոխանցվել է Կիևին։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը կարծիք է հայտնել, որ Եվրոպայի ներկայիս վիճակն ամենավտանգավորն է երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր, և ՆԱՏՕ-ն փորձում է թույլ չտալ, որ Ուկրաինայի հակամարտությունը վերածվի մեծ պատերազմի։ Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները սարսափելի են, բայց շատ ավելի վատ կլինի, եթե Եվրոպայում պատերազմ սկսվի Ռուսաստանի ու ՆԱՏՕ-ի միջև։ Այդ պատճառով Դաշինքի պետություններն Ուկրաինային օգնում են զենքով, փողով, սարքավորումներով, բայց նրանց զինվորները չեն մտնում այդ երկրի տարածք, ասել է Ստոլտենբերգը։
Այս ժամի համար նախատեսել էինք այս քանը, թողարկման վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը, հաջողություն։